ավարում Instigate PB-ի տնորեն Արման ողջունում եմ։ Ողջույն։ Instigate անունը, ավելի ճիշտ Instigate կիսահաղորդիչներ, ավելի հստակ վերջերս մամուլում շատ ավելի շատ սկսեց հայտնվել, խոսքը գնում էր գործարքի մասին աշխարհաչափ microchip ընկերության հետ։ Ես կխնդրեմ մի փոքր մանրամասնեք, թե գործարքը ինչում է կայանում, ով է գալիս նախ Հայաստան եւ ինչով է զբաղվելու Հայաստանը։ Մենք այս պահին Instigate Semiconductor-ի եւ microchip-ի մեջ այդ համագործակցության կնքման, այսինքն microchip-ը ձեռք է բերում Instigate Semiconductor ընկերությունը, Instigate-ի սահորդիչներ հայերեն, որով microchip-ը կմտնի հայկական շուկա, հա, գործարքը արդեն վերջնական փուլում է ու մոտ 1 ամսից դա երևի տեղի կունենա։ Microchip-ը համաշխարհային կիսահարթիչներ արտադրող, հա, կիսահարթային լուծումներ, ներկառուցված լուծումներ մատակարարող առաջատար ընկերություններից մեկն է։ Այդպես ցուցանիշներով, եթե խոսենք միկրոկոնտրոլերների շուկայում համաշխարհային առաջատարն է հենց։ Մենք աշխատում ենք իր մի բաժանմունքի հետ, որը որ զբաղվում է FPGA-ների արտադրությամբ, FPGA-ները դրանք ծրագրավորվող չիպեր են, որոնք որ ցածր ոնց որ հոսանքի, հա, հոսանքի տեսակետից շատ ցածր ծախս ունեն, շատ գերարագ են ու բավականին գիտահեն, այսպես ասած, մշակումներ, հա, ու գիտելիք պարունակող ոնց որ ոլորտ է։ Երկու տարի առաջ ենք սկսել microchip-ի հետ, microchip-ը մինչև այդ տարբեր այս ոնց որ պատվերներ ունեցել ենք իրենց հետ, բայց մոտ 2 տարի առաջ եղավ հիմնական ոնց որ գաղափարը, microchip-ը նպատակադրում ունեցավ նաև հայտնվել հայկական շուկայում, իր տեխնոլոգիական կենտրոնը բացել եւ ինժեներական կենտրոնները բացել Հայաստանում։ Իսկ Instigate-ը, որը որ մինչև այդ ուներ արդեն նմանատիպ մոդել աշխատելու, որը կոչվում է անգլերեն, ասում ենք, build operate transfer, հա, մենք ստեղծում ենք ընկերություն, այդ ընկերությունը էքսկլյուզիվ աշխատում է մեր արտերկրյա գործընկերոջ համար, եւ ինչ որ ժամանակ հետո արդեն իրավունք ունի ձեռք բերել այդ ընկերությունը ու մտնել ու իր մասնաճյուղը դարձնել Հայաստան։ Արտերկրյա ընկերությունը առաջին этаպում պատվիրատուի է, ճիշտ եմ հասկանում։ Առաջին этаպում պատվիրատուի է, հետո ձերքաբերում դառնում է սեփականատերը, համասեփականատերը։ Շատ ճիշտ է, սա իրենց համար շատ ոնց որ ռիսկերից, հա, ռիսկֆրի գործողություն է, այսինքն շատ ցածր է ռիսկը, որովհետև երբ որ սկզբից դու պատվերը տալիս ես, թիմը հավաքվում է, սկսում է հաջողությունը ցույց տալ, հետո թիմի մեծացում է գնում, ավելի մեծ ֆունկցիաներ է վերցնում է թիմը իր վրա, երբ որ արդեն ապացուցվում է, որ սա հաջող գործարք է լինելու, այդ ժամանակ շատ ավելի հեշտ է օտարերկրյա ընկերությանը գալ ու մուտք գործել, հա, վերջնական այդ ձեռքբերումը անելով այդ ընկերության։ Ասեմ, ինչնա շատ հետաքրքրել microchip-ին այս ընթացքում, microchip-ին շատ հետաքրքրեր այն ինստիտուտները, որոնք որ ձևավորվել են Instigate խմբի ընկերությունների, հա, այդ խմբում, որը որ վերաբերում էր կրթական համակարգին, հա, այն ինչ որ արվում է իրական դպրոցում, իրական դպրոցի ավարտողները միանգամից արդեն դառնում են, հա, ոնց որ Instigate Semiconductor-ի աշխատողներ, պատվերներ են կատարում microchip-ի համար, իրանք դա տեսան, իրանք տեսան ինչպես է աշխատում Instigate ուսումնական կենտրոնը, ինչպես է մարզերում հավաքում եւ ուսուցման միջոցով մոտ 5-6 ամսում պատրաստում այնպիսի աշխատողներ, որոնք կարող են մտնել ու արդեն օգուտ տալ կոնկրետ գործին։ Այս ինստիտուտները ոնց որ հիմնական, հա, ոնց որ առանցքային դերը կատարեցին, որպիսի, որովհետև դա ցույց տվեց, ինչքան արագ կարա ընկերությունը աճի, հա, 2 տարում 0-ից մինչև 50 հոգի հավաքվեց այնքան մասնագետ, որոնց մեծ մասը սկսնակներ էին, այդ ինստիտուտի ավարտողներն էին, ու դա իրանց մոտ ոնց որ եւս մի, հա, առիթ էր, որպեսի հնարավորինս արագ արդեն ձեռքբերումը անեն ու շարունակեն։ Ասեմ, որ microchip-ը ցանկությունը հայտնել մնալ այդ ինֆրաստրուկտուրայում, օգտվել այդ ինֆրաստրուկտուրայից, հա, շարունակել իրանց իր գործունեությունը, համագործակցությունը, թե Instigate Training Center-ի հետ, թե իրական դպրոցների հետ, հա։ Ես մի հարց տամ, չիպերի ստեղծումը վստահաբար բազմագործոն process է, մի քանի բաներ են տեղի ունենում, մինչև չիպը դառնում է չիպ, նախագծում, ֆիզիկական արտադրություն, ճորճ արտարապետություն, որ հատվածն է Հայաստանում, այսինքն ոնց են գործընկերները պլանավորում, հայկական ընկերությունը ինչն է անում։ Այո, դա բազմա process է, արտադրությունը ու արտադրության
մի մեծ մասը դա մշակումն ասկում, նախագծում, մշակում, նոր լուծումներ, այդ լուծումների տեստավորում, այդ կիրառությունների փորձարկում, իրական պայմաններում եւ այլն, ինձ ու վերջի փուլը նոր ոնց որ արտադրությունն ա դրա, հա, ու քանի որ մամուլում եւս տարածվել էր, որ արտադրությունն ա սկսելու, տեղ շփոթմունք կա, արտադրության մասին չենք խոսում, մենք խոսում ենք նախագծման մասին, մշակման, տեստավորման, կիրառությունների ստեղծման մասին, արտադրության այդ փուլն ա որ ստեղծում։ Ինչը պակաս կարևոր չի, չէ՞, վստահաբար։ Իհարկե, պակաս կարևոր չի, եւ պակաս կարևոր չի նաեւ հենց բուն արտադրությունը ֆիզիկական, բայց դա անհասանելի է հələ որ Հայաստանի համար, ինչերս դրա համար պետք են շատ մեծ ներդրումներ, ասենք երկիրը եթե ուզում է համաշխարհային ինչ-որ խաղացող դառնա այդ ոլորտում, գոնե մի 200 միլիարդ դոլար պետք է ներդրում անի, որպեսզի դառնա այդ ձևի խաղացող, դա շատ կենտրոնացված է հիմա Տայվանում, հա, TSMC Group-ն ա, կա ինչ-որ մաս Ճապոնիայում, Ռենեսանսն ա, Արիզոնայում կա, Տեքսասում կա, բայց դրանք ոնց որ շատ մոնոպոլ, ասենք կետեր են, շատ կենտրոնացված են դրանք։ Իսկ արտադրական հզորությունները հիմնականում ընկերության սեփականությունն են լինում, թե մի ընկերություն նախագծում է չիպը, իսկ մեկ այլ ընկերություններ զբաղվում են ֆիզիկական արտադրությամբ։ Արտադրական ամբողջ պրոցեսի մեջ կան գործիքներ, որոնք որ երրորդ կողմից են նրան գնում, ավտոմատացման պրոցեսներ եւ այլն, բայց հիմնական պրոցեսը դա իրանց սեփականն է, ամբողջ ցիկլը կարելի ասել արտադրական հզորություններն են իրենց։ Արտադրական հզորությունները, ինչպես ասեցի, կենտրոնացված է աշխարհում ու դրանք արտապատվիրվում են, այսինքն վերջնական չիպը, որը որ արտադրվում է, տալիս են, ասենք, TSMC-ին, TSMC-ին Տայվանական այդ մեծ գրուպան է, որը որ արտադրում է, իրանք արտադրում են, այսինքն են ռոբոտները, որոնք որ հենց չիպն են արտադրում, դրանք կենտրոնացված են։ Մի հարց, եթե կոմիսիոն գաղտնիք է, կարող եք չպատասխանել այդ հարցին, արդյոք ինստիգեյթ ընկերությունների խումբը մնալու է այս բիզնեսի մեջ, ինչ-որ մասամբ, կայացությամբ, համագործակցությամբ, թե սահմանափակվելու է մայկրոչիպը օգտագործելու ուղղակի ինստիգեյթի ինֆրաստրուկտուրա։ Կոնկրետ մայկրոչիպի եւ ինստիգեյթ կիսաօրտիչների միջև գործարքը հետեւյալն է, որ մայկրոչիպը նպատակադրվել է ու մենք վերջին փուլում ենք, որպեսզի ամբողջությամբ ձեռք բերի ինստիգեյթ կիսաօրտիչները, դրանով հայտնվելով Երևանում, Գյումրիում, Վանաձորում եւ Վիճեվանում։ Ինչ վերաբերում է ինստիգեյթ խմբին, ինստիգեյթ խմբի ծառայությունների տեսակից մեկը, հա, բազմաթիվ ծառայություններից մեկն է ստեղծել ընկերություններ եւ դա, հա, որպես այդպեսին վաճառել արտասահմանյան մեր գործընկերներին, որոնք նպատակ են դնում այսպես կամ այնպես հայտնվել Հայաստանյան շուկայում։ Մեծ պատվիրակությամբ կառավարությունն է, դուք եւ ձեր գործընկերները Microchip-ի։ Նախ ոնց անցավ հանդիպումը, այդ կարևոր է, թե ոնց է պետությունը նայում հիմնադիր գործարքներին, եւ ինչ հետագա զարգացումներ են Microchip-ը տեսնում Հայաստանում ոչ միայն ինստիգեյթի հետ, կարծում եմ, որ այդ հանդիպանը դրա մասին է պիտի ոնց խոսք լինի։ Ընդհանուր հայաստանյան շուկայի մասին ասելով, պետք է նշենք, որ նման ընկերություններ արդեն գործում են Հայաստանում ու Microchip-ը դրանցից մեկն է, առաջինը չի։ Ինչ վերաբերվում է հանդիպմանը, հանդիպումը պետք էր, որպեսի նաև Microchip-ի բարձրաստիճան պաշտոնյաները, որ եկան, նաև ոնց որ ինչ որ ձևով հավաստիանային, որ, հա, պետության քաղաքականությունը ոնցն է, հա, ինչ որ հարցեր, ինչ քաղաքականություն ունի պետությունը, ասենք նման ընկերությունների նկատմամբ եւ այլն, ինչը կարա հարցեր առաջացնի։ Հավատարված էին ձեր հյուրը։ Այսպես ասեմ, հիմնական առանցքը, ինչպես ասեցի, դա տեղական մասնագետների պատրաստումն է։ Հիմնական իրանց ուժը, որ տեսնում են Հայաստանում, դա տեղական մասնագետներն են ու այն ինստիտուտները, որ այդ մասնագետներին պատրաստում են։ Նաև շեշտվեցին տարբեր ծրագրեր պետության կողմից հիմա իրականացվող, օրինակ արտերկրից գիտությունների տեխնացուներին ենթադրենք, հա, եթե դու կարողանում ես հրավիրես աշխատավարձի ինչ որ մի մասը ծածկվում է, հա, այսինքն գործատուի համար ավելի հետաքրքիր այտենց ծրագրեր ունեն, ճիշտ ասած այդ ծրագրերը կոնկրետ Microchip-ին չի հետաքրքրում, ավելի շատ հետաքրքրությունը հենց տեղական դպրոցների վրա է, հա, այն դպրոցի, որը որ ստեղծում է այդ մասնագետին։ Այսքան է երևի, սիրելի ռադիոլսողներ, շարունակեք լսել Միջազգային ռադիոն, մենք պարբերաբար նորից կմիանանք Digitech Expo-ից, Մարզահամերգային համալիրից, այսքանը կհանդիպենք։ Շնորհակալություն։